ես վստահ եմ, որ եվրոպական երկրներն էլ չեն ուզում, որ Հայաստանի նման պետությունը կործանվի։ Ես վստահ եմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներն էլ չեն ուզում, որ Հայաստանի նման պետությունը կործանվի։ Բայց ես վստահ եմ, որ իրենք այս մարդու խաբկանքներով ապրում են։ Իրենք հավատում են, որ Հայաստանը կարող է դառնալ հակառուսական պայքարի նոր կենտրոն, ինչը այսօր ձեռնտու է իրենց։ Բայց քանի որ բոլոր պատերազմները ավարտվում են, մենք չգիտենք, միգուցե մի երկու ամսից, մի ամսից եվրոպացիները նորից կդառնան ռուսների ամենալավ բարեկամները, ամերիկացիները նորից կդառնան ռուսների ամենալավ բարեկամները, բայց այդ դեպքում արդեն ռուսները չեն դառնա մեր ամենալավ բարեկամները, քանի որ մենք ամեն օր կորցնում ենք վստահությունը, կոնկրետ ռուսների վստահությունը։ Իսկ նույն եվրոպացիք, եթե տեսնում են, որ այս մարդը կայուն չի, այս մարդը հավասարակշռված չի, ինչպես կարող են վստահել այդ մարդուն։ Խաղում են իր հետ, օգտվում են մեր հակառուսականությունից, բայց երբ օրը գա, առիթը գա, դուք տեսնեք, ամենամեծ թափով իրենք են հարվածելու իրեն։ Ես վստահ եմ դրանում։ Դրա համար մենք չպետք է կորցնենք հույսը, պետք է ամեն օր աշխատենք, պետք է միջազգային կառույցների հետ աշխատենք, ովքեր կարծիքներ են ստեղծում այդ երկրներում, եւ հասնենք նրան, որ նրանք հասկանան, որ մեր խնդիրը ոչ թե Հայաստանի վարչապետի պաշտոնն է, մեր խնդիրը 300,000, նորից եմ ասում, կարող է արդեն մարդիկ հոգնան մեզ լսելով, ադրբեջանցիների թափանցելը Հայաստան կանգնեցնելն է։